Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում իրական լուրերի ամփոփիչ թողարկման ժամն է, տաղավարում աշխատում է Յուրա Վահանյանը, բարի ուշ երեկո։ Այսօր Վազգեն Սարգսյանը կդառնար 62 տարեկան, անուն ազգանուն, որ առհավետ կմնա հայկական լեռնաշխարհի սարերի, սահմանագծի եւ հայոց հողի ամեն մմ-ի մեջ։ Հաղթական սպարապետի կյանքի եւ գործունեության համառոտ նկարագիրը Անդրանիկ Ավետիսյանի տեսանյութում։ Մարտի 5-ը յուրաքանչյուր հայի կյանքում նշանակալի օր է։ Հասարակ գյուղացուորդին ծնվել էր դառնալու հայ ազգի սպարապետը։ Վազգեն Սարգսյանն այսօր կդառնար 62 տարեկան։ Յուրաքանչյուր շրջանից Հայաստանը 36 թե քանի շրջան ունի, չգիտեմ, յուրաքանչյուր քաղաքի յուրաքանչյուր շրջանից, եթե ընդամենը 10-15 տղա գա, մենք կունենանք 500 հոգանոց։ Ես խնդրում եմ ճիշտ հասկանաք, կարելի է հավաքել 10,000-ներ, ես ուզում եմ 500 հոգանոց մահապարտների մի զորագունդ։ Այդ զորագունդը պիտի կրվի ամենավտանգավոր տեղում, որտեղ ապրել մեռնելու հավանականությունը 50%-50%-ի նկատմամբ է։ Անուրանալի է Վազգեն Սարգսյանի դերը հայոց ազգային բանակի ստեղծման գործում։ Մեծ է նրա ներդրումը նաև հայոց պետականության կերտման գործում, հենց այս պատճառով է ժողովուրդը Վազգեն Սարգսյանին տվեց սպարապետ պատվանունը։ 2000 թվականին Վազգեն Սարգսյանի անունով Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախում անվանակոչվել են փողոցներ, դպրոցներ, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական ինստիտուտը եւ իհարկե մի շարք զորամասեր։ Ոչ ոք այնքան շատ խաղաղություն չի ուզում, որքան ես։ Քաղաքական հայտարարություն անողները այս պատերազմում ինչ լումա ունեն, ինչ ջանք են ներդրել, քանի ընկեր են կորցրել, քանի հարազատ են կորցրել, դա իրենց գործն է, բայց պատերազմի ընթացքում ես կորցրել եմ լավագույն ընկերներին, ես այս պատերազմին տվել եմ ինչ որ կարող էի տալ, ձեռք եմ բերել հպարտություն։ Վազգեն Սարգսյանը 1999 թվականի հոկտեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նիստերի դահլիճում դարձավ ահաբեկչության զոհ։ Նույն թվականի դեկտեմբերին հետմահու արժանացավ Հայաստանի ազգային հերոսի կոչմանն ու հայրենիք շքնշանին։ Սպարապետ Սարգսյանը իր կյանքի ընթացքում հայրենիքի օգտակար մի շարք պաշտոններ զբաղեցրեց ինպաստ Հայաստանի ու հայրենիքին, երկրապահ կամավորական խմբերի հրամանատար, Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի պաշտպանության և ներքին գործերի մշտական հանձնաժողովի նախագահ, Հայաստանի Հանրապետության առաջին պաշտպանության նախարար, Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտպանության հարցերով խորհրդական, Հայաստանի Հանրապետության սահմանամերձ շրջաններում Հայաստանի Հանրապետության նախագահի ներկայացուցիչ, Հայաստանի Հանրապետության պետնախարար եւ Հայաստանի Հանրապետության 8-րդ վարչապետ։ Կենթանության օրոք նույնիսկ մահվանից հետո սպարապետին զոնվեցին բազմաթիվ երգեր։ Նա ապրեց այնպես, որ յուրաքանչյուր հայ գիտի իր մասին։ Նա ստեղծեց այնպիսի բանակ, որը լավագույնն է տարածաշրջանում պատրաստվածությամբ ու մարտնչող ոգով։ Անդրանիկ Ավետիսյան, Իրական Լուրեր։ Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս, սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրվա արթիվ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ծաղիկները խոնարել Վազգեն Սարգսյանի հուշարձանին, հարգանքի տուրք մատուցելով նրա հիշատակին։ Հայաստանի արտաքին գործերի նախարարի խոսնակ Աննա Նաղդալյանն անդրադարձել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի վերջին հայտարարություններին։ Խոսնակը նշել է, որ Զանգեզուրն անվանելով ադրբեջանական պատմական տարածք եւ հղում կատարելով մտածածին միջանցքին, Ադրբեջանի նախագահը նմանօրինակ սադրիչ հայտարարությամբ դիտավորյալ տապալում է նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի եռակողմ հայտարարությունների կյանքի կոչումը։
Ադրբեջանի նախագահ, ելույթ ունենալով տնտեսական համագործակցության կազմակերպությունների համաժողովին, նշել է, որ տրանսպորտային նոր միջանցն հասնելու է Ադրբեջանի պատմական տարածքով Զանգեզուրով և միացնելու է Ադրբեջանի հիմնական մասը երկրի անբաժան մաս հանդիսացող Նախիջևանի ինքնավար հանրապետության և Թուրքիայի հետ։ Խնդրում ենք ձեր մեկնաբանությունը այդ առնչությամբ։ Կրկնում եմ հերթական անգամ, որ նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության 9-րդ կետում որևէ միջանցքի ստեղծման մասին խոսք չկա։ Զանգեզուրն անվանելով ադրբեջանական պատմական տարածք և հղում կատարելով մտածածին միջանցքի, Ադրբեջանի նախագահ նմանօրինակ սադրիչ հայտարարությամբ դիտավորյալ տապալում է նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի Եռակոմ հայտարարությունների կյանքի կոչումը։ Նման հռետորաբանությունը հակասում է Ադրբեջանի ստանձնած պարտավորություններին, այն անթակույց մարտահրավեր է միջազգային իրավունքին և որևէ կերպ չի նպաստում տարածաշրջանում կայունության հաստատմանը, ինչը սպառնալիք է տարածաշրջանի բոլոր պետությունների համար։ Ադրբեջանի նախագահը նշել է, որ լուծել է հակամարտությունը և կյանքի կոչել ՄԱԿ անվտանգության խորհրդի բանաձևերը, ինչպես կմեկնաբանեք դա։ Ադրբեջանի նախագահի այն պնդումները, որ Ադրբեջանը ռազմական ճանապարհով լուծել է Ղարաբաղյան խնդիրը, ևս մեկ անգամ ի ցույց են տնում, թե ով է պատերազմի և ուժի կիրառման նախաձեռնողը և ով է տանում տարածաշրջանը հետագա ապակայունացման և փորձության ճանապարհով։ Ինչպես միշտ, Ադրբեջանը խեղաթյուրում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերի դրույթները, թեև այդ նույն բանաձևերն իրենց աջակցությունն են հայտնում Մինսկի խմբի խաղաղ գործընթացին, որը գլխավորում են Մինսկի խմբի համանախագահները։ Ադրբեջանի նախագահը Լեռնային Ղարաբաղի խաղաղ ընդդացի վերաբերյալ իր հայտարարություններով հակադրվում է միջազգային հանրությանը և առաջին հերթին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության համանախագահ երկրների դիրքորոշմանը, որը հստակորեն ընդգծում է, որ հակամարտությունը պետք է ունենա համապարփակ կարգավորում։ Մեզ համար ակնհայտ է, որ ուժի կիրառման Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճնշման փորձը չի կարող հիմքեր ստեղծել հակամարտության կարգավորման համար։ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը և պատերազմի հետևանքների վերացումը հակամարտության կարգավորման առանցքային բաղադրիչներն են։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը ևս անդրադարձել է Ադրբեջանի նախագահի հայտարարություններին, նշելով, որ Ադրբեջանում բարձր մակարդակ ունի հայատյացությունը, որի հիմնական և առաջնային քարոզիչը երկրի ղեկավարն է։ Մենք ուսումնասիրել ենք նաև այս բարձր մակարդակով գեներացվող ատելության հիման վրա նաև և սոցիալական ցանցերի և նաև այլ տիրույթները, ես մեկական օրինակ ընդհանրապես կմեջ բերեմ և անցնենք մյուս հարցերի։ Ինչպես արդեն ասացի, Ադրբեջանի նախագահի վրընդեր շների նման արտահայտությունը պատերազմի ընթացքում դարձել էր մոբիլիզացնող նշանաբան և հեշթեգ ամբողջ աշխարհի ադրբեջանցիների շրջանում։ Դուք տեսնում եք, ընդհանուր օրինակներ են, իրական օգտատերեր են։ Այս հրապարակումներից հետո ադրբեջանցիները տարածել են լրատվամիջոցները, թե դրանք կեղծ օգտատերեր են, սրանք իրական օգտատերեր են, մենք ունենք բոլոր ապացույցները։ Մյուսը, թող այս անգամ պատմությունը գործի ինչպես հարկն է, դուք տեսնում եք, և Թուրքիայի նախագահը եւ Աթաթուրքը եւ ամբողջ, այսպես հեղեղված էր նաեւ այս սոցիալական մեդիայի տիրույթը այս այսպես հրապարակումով եւ ակնհայտ էր, որ նկատի էր ունեցում ցեղասպանությունը եւ որ այս անգամ պատմությունը ճիշտ ընթացք ստանա։ Խոշտանգել սպաներուց առաջ եւ կռիվը սկսվեց եւ դուք նույնպես մարտական գործողությունների վայրում եք, այդ պահին ձեր դիմաց հայ երեխայը հայտնվում, կսպանեք նրան, թե կխղճակ։ Նման հարցումներ էլի կային, մենք հրապարակել ենք սա և երեխաների հետ կապված մենք մեր զեկույցում Արցախի մարդու իրավունքների պաշտպանի հետ, որ համատեղ հրապարակել էինք, սա հատուկ նշանակություն է այս բաժին նույնիսկ ունեցել։ Հատուկ ուզում եմ նշել, որ մեզ աջակցում են ադրբեջաներենից կամ թուրքերենից թարգմանելու հարցում մեր Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի բարձրակարգ մասնագետները և այս թարգմանությունները դրանք բարձր որակի են, դրանք ուղիղ մեջբերումներ են։ Հիմա ես կցուցադրեմ ապացույցների հաջորդ խումբը։ Դրանք մենք ընտրել ենք ընդամենը մի քանի տեսանյութ, 3 տեսանյութ, մեկը վերաբերում է հաշվի առնելով տեսարանի դաժանությունը, մեկը վերաբերվում է գլխատման, մյուսը վերաբերվում է ականջ կտրելուն կամ մարմինը անարգելուն և երրորդը վերաբերում է հայ գերին ծեծի ենթարկելուն։ Այստեղ խնդրում եմ ուշադրություն դարձրեք։ Մեզ համար կարևորագույն նշանակություն ունի այն, որ այս զինվորականները, որոնք խոշտանգել են մեր հայրենակիցներին, հայկական կողմի քաղաքացիական անձանց, զինծառայողներին, նրանք օգտագործում են այն նույն բարերը, ինչ Ադրբեջանի նախագահը։
Հերավար կարգով այսօր կայացել է Եվրասիական տնտեսական հանձնաժողովի խորհրդի նիստը, որին մասնակցել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Նիստի օրակարգում հայկական կողմի նախաձեռնությամբ ընդգրկվել է նաև ԵԱՏՄ սակագնային արտոնություններից օգտվող զարգացող երկրների ցանկից թվով 75 երկիր, այդ թվում Թուրքիան հանելու վերաբերյալ առաջարկը, որն ընդունվել է միաձայն և ուժի մեջ կմտնի որոշման հրապարակման պահից 6 ամիս հետո համաձայն գործող ընթացակարգերի։ Հայաստանի ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը խորհրդարանական ճեպազրույցների ժամանակ անդրադարձել է Հայաստանում ստեղծված ներքաղաքական իրավիճակին, մասնավորապես արտահերտ ընտրությունների անցկացման հեռանկարին։ Մարուկյանը կոչ է արել ընդդիմադիր մյուս բոլոր կուսակցություններին գնալ դեպի արտահերտ ընտրություններ։ Երեք վարչապետի հետ այդ թեմայի շուրջ ունեցել ենք հանդիպումը, որը գիտեք։ Ես ուզում եմ ասել, որ Լուսավոր Հայաստանը շարունակելու է փնտրել լուծումներ երկիրն այս վիճակից հանելու համար։ Այս պահին մեր կարծիքով այդ լուծումը այն առաջարկությունն է, որը որ մենք արել ենք։ Մենք շարունակելու ենք դրա ուղղությամբ աշխատանքներ տանել, և ես այս հնարավորությունից ուզում եմ օգտվել և կոչ անել քաղաքական ուժերին միանալ այդ առաջարկությանը, աջակցել այդ առաջարկությանը, որպեսզի այս ճգնաժամը օր առաջ հանգուցալուծվի, և մենք բոլորով գնանք արտահերտ խորհրդարանական ընտրությունների։ Միակ ճանապարհը այս իրավիճակից դուրս գալու դա արտահերտ խորհրդարանական ընտրություններն են։ Առանց մեզ որևէ մեկը չի կարող համաձայնության գալ, գնալ արտահերտ ընտրության։ Այս ձևով ձևակերպել։ Մենք էլ չենք կարող առանց մյուսների դա անել։ Ես պատրաստ եմ ամեն ինչ անել, որ այս վիճակից մենք դուրս գանք, որովհետև ես տեսնում եմ, որ դրա խորացումը հղիա մեր պետականության համար անկանխատեսելի հետևանքներով։ Շնորհակալ եմ։ Պարոն Մարուկյան, մի հատ կարճ ճշտող հարց, այսինքն ստացվում է, եթե Բարգավաճ Հայաստան օրինակ մերժի արտահերտ ընտրությունների գնալու վարչապետի առաջարկը կամ իր հետ հանդիպումը, Լուսավոր Հայաստանի համար էլ հարցը օրակարգից դուրս կգա։ Մեր համար հարցը երբեք օրակարգից դուրս չի գալու, կմերժվի, ուրիշ տարբերակ կմտածեմ ես։ Քննարկենք մի հատ ուրիշ տարբերակ կմտածենք, անթատ տարբերակներ կմտածենք։ Ազգային ժողովի ճեպազրույցների ընթացքում Բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացուցիչները ևս անդրադարձել են արտահերտ խորհրդարանական ընտրություններին։ Կարող եմ ասել միայն մի բան, և այսօր միայն դա է փաստ, որ մենք առայժմ քննարկում չենք ունեցել, լինելով Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար, ունենալով այո իմ կարծիքը անձնական, սակայն դրա հետ մեկտեղ կարող եմ ասել միայն մի բան, որ քննարկում առայժմ չի եղել, և ըստ այդմ ես ոչ մի բան այս պարագայում չեմ կարող արտահայտել։ Ինչպես է Բարգավաճ Հայաստան կուսակցությունը վերաբերում Նիկոլ Փաշինյանի վերջին հրապարակային առաջարկին արտահերտ ընտրությունների անցկացման մասով ունենալ հանդիպում և քննարկում։ Բնականաբար այս հարցը, քանի որ նոր իրողություն է, հա, այսպես մենք այս թեմայի հետ կապված վերջին զարգացումը ունենք տոներից առաջ, երբ գահացել էր Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահի և Նիկոլ Փաշինյանի վերջին հանդիպումը, որից հետո մենք ունեցել ենք մեր օրակարգը, որով և առաջնորդվել ենք։ Այս պահին Նիկոլ Փաշինյանի վերջին առաջարկի հետ կապված մենք քննարկում չենք ունեցել, որովհետև այս դեպքում պետք է բացառապես քաղաքական խորհրդի ձևաչափում այդ որոշումը կայացվի, այսինքն ի հայտ եկած նոր իրողությունների քննարկում, քաղաքական ներկա իրավիճակի ուսումնասիրություն, վերլուծություն և ըստ այդմ քաղաքական դիրքորոշում։ Այս պահին մենք ձեռնպահ ենք մնալու մեր անձնական դիրքորոշումը հարցի հետ կապված ներկայացնելու մինչ այն պահը, երբ քաղաքական խորհուրդը Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ կքննարկի առաջարկը, առաջարկի հետ կապված մեր դիրքորոշումը, քաղաքական դիրքորոշումը, որը որ բնականաբար և կներկայացվի։ 2019 թվականին Երևանի մետրոպոլիտենը տեղափոխել է 21 միլիոն ուղևոր, իսկ 2020 թվականին այդ թիվը կազմել է 11 միլիոն։ Այս մասին մետրոյի հիմնադրման 40-ամյակի առիթով հրավիրված ասուլիսի ընթացքում տեղեկացրել է Երևանի մետրոպոլիտեն փակբաժնետիրական ընկերության տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Գևորգ Ավետիսյանը, ընդգծելով, որ ուղևորափոխադրման 50%-ով կրճատման պատճառը և չակերտավոր մեղավորը կորոնավիրուսային համավարակն է։ Դե բոլորիս պարզ է արդեն ինչ-ինչ պատճառներով COVID-19-ի հետ կապված, նշեմ, որ մեզ մոտ խստագույնս հետևում ենք այդ պահանջներին, բոլոր աշխատակիցները և հիմնականում ուղևորներից էլ ենք պահանջում, բայց շատ դեպքերում ուղևորները չեն ենթարկվում այդ պահանջներին, կրում են դիմակներ, բոլոր աշխատասենյակները ծառայողական և
վագոնները համալրված են ախտահանիչ նյութերով եւ նշեմ, որ օրվա ավարտին գնացների կանգառումից հետո ուրեմն բոլոր գնացքները, վագոնները ախտահանվում են մասնագիտացված կառույցի աշխատակիցների կողմից եւ այս ֆոնին պատահական չէ նաեւ կանադառնամ դրան, որ առողջապահության տեսչական խմբի կողմից վերջին ստուգումների ժամանակ մետրոպոլիտենը միակ կառույցներ, տրանսպորտային միակ փոխադրամիջոցներ, որտեղ այս ուղությամբ որևէ խախտում չարձանագրվեց։ Իսկ ինչ վերաբերում է թվերին, ուղղակի երկու թիվ կասեմ, հետևությունը կթողնեմ արդեն ձեզ։ Ուրեմն, եթե մենք 2019 թվականին տեղափոխել ենք համարյա 21 միլիոն ուղևոր, 2020 թվականին այդ թիվը կազմել է 11 միլիոն, 50%-ով համարյա կրճատվել է։ Արտադրված է Հայաստանում այս պիտակով ապրանքանիշներն այս ու հետ կարելի է գտնել մեկ տեղում։ Ոչ միայն Հայաստանում արտադրված, այլև Սփյուռքի հայերի արտադրանքն այսօր ազգային մոլի դարակաշարերում է, պատմում են կառավարության մեր գործընկերները։ Հայկական արտադրանքը մեկ հարթակում ներկայացնելու եւ վաճառելու ծրագիրը արդեն իրականություն է։ Ազգային մոլում ներկայացված տեսականին միայն հայկական ծագում ունի եւ ազգայինը նախընտրողների համար է։ Այստեղ ներկայացված ավելի քան 250 բրենդեր կան, որոնց մի մասն էլ Սփյուռքահայ արտադրողինն է։ 3-ից 4 տարի արդեն մենք շուկայում ենք, այնպես շատ մեծ ծավալներ չունենք դեռ, բայց ազգային մոլի պրոյեկտը ոնց որ Eleanor's Oknuma խթանել մեր արտադրության ծավալները, բարձրացնել ծավալները, ու քանի որ մենակ նպատակը ստեղում ներկայացնել հայկականն է, այսինքն իրանք դերսից ներմուծված ապրանքներ չկա, մենք էլ որոշեցինք սրան պայման մենք մեր կոպիտ ասած ստենդ ունենանք։ Ստեղ ներկայացված է նաև մեր փունջ պատետը, կոչվում է փունջ, ինչի մեջ 5 տեսակի մրգերի խառնուրդ կա, այսինքն փոխարեն 100 գրամ կամ 200 գրամ, 250 գրամ մենակ մի տեսակի առնել, մարդ կարող է 300 գրամ ավելի մեծ փաթեթ առնի, բոլոր մրգերի տեսականի մեջ է լինի, համել համերի բազմազանություն ու միասին սեղանին դնելու համար ավելի հարմար է։ Դարչինով խնձորի ջրից մինչև լոլիկի եւ նարնջի ջիր, հայկական յուրաքանչյուր միրգ եւ բանջարեղեն կարող է դառնալ ճրենիի գեղեցիկ փաթեթի մի յուրահատուկ համ ու բույր։ Իսկ հայկական արտադրանքի հանդեպ ուշադրությունը միայն հայերի կողմից չէ, այստեղ այցելող զբոսաշրջիկն ու Սփյուռքում ապրող հայրն էլ կգտնեն իրենց հետաքրքրող մի ապրանք։ Հիմա ամենակարևոր բանն է, որ հայկականին ավելի կարևորություն տրվի ու պետության կողմից էլ, ժողովրդի կողմից էլ, հայաստանի քաղաքացիների կողմից էլ մաքսիմում աջակցի, որ կարողանան գոյատևեն։ Մինչև հաղթը արվի, որ ճգնաժամից դուրս գանք, հույսով շարունակենք աշխատել։ Արտադրողներին մեկ վայրում հավաքելու մտահղացումը Սիրիահայ Վանին Ալբանդյանին եւս ոգևորել է, հատկապես որ հերանեկարում հայկական արտադրանքը արտահանելու միտում կա։ Ուրեմն այն եզրակացության հասանք, քանի որ մենք Հայաստանի մեջ ենք եւ հայկական արտադրություն է, թող մենք սկսենք ասկայ մոլից։ Հակոստի անհատական պատվերների դեպքում էլ Վանին կարևորում է կտորի եւ դիզայնի ճիշտ ընտրությունը, սակայն գները մաչելի են, որպիսի յուրաքանչյուրը կարողանա ընտրության դեպքում գնել հայկականը։ Ազգային մոլում կողքի դրված տեղական արտադրանքը ցուցահանդեսի եւ վաճառքի համար է, որտեղ կարելի է գտնել թե անհրաժեշտ իրեր եւ թե նվերների յուրօրինակ տարբերակներ։ Հայաստանի պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը 3 ուշ երեկոյան հանդիպել է Հայաստանի զինված ուժերի եւ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի զորքերի միացյալ խմբավորման, ինչպես նաեւ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի ռադիոէլեկտրոնային պայքարի զորքերի վարչության հրամանատարության կազմի հետ։ Պաշտպանության նախարարը հրամանատարական կազմին տվել է համապատասխանցություններ եւ հանձնարարականներ։ Մարտի 4-ին Պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը հանդիպել է հայ-ռուսական միացյալ զորախմբի հրամանատարական կազմին։ Աշխատանքային այցի ընթացքում միացյալ զորախմբի հրամանատար գեներալ-լեյտենանտ Տիգրան Փարվանյանը պաշտպանական գերատեսչության ղեկավարին է ներկայացել հայ-ռուսական ռազմական համագործակցության շրջանակում իրականացվող ընթացիկ միջոցառումներն ու փոխգործակցության ամրապնդման միտված ծրագրերի իրագործման ընթացքը։ Նույն օրը նախարար Հարությունյանը եղել է նաև զինված ուժերի գլխավոր շտաբի ռադիոէլեկտրոնային պայքարի զորքերի վարչությունում, որտեղ խորհրդակցություն է անցկացել զորատեսակի հրամանատարական կազմի հետ, ծանոթացել ենթակա զինանձնակազմի աշխատանքային պայմաններին։
Ռադիոէլեկտրոնային պայքարի զորքերի վարչության պետ գնդապետ Արթուր Կումելովը նախայն է ներկայացրել զորատեսակի գործառույթները, ընթացիկ խնդիրներն ու առաջիկա պլանային միջոցառումները։ Շրջայցի ընթացքում պաշտպանության նախարարը հայ-ռուսական միացյալ զորախմբի և վարչության ղեկավար կազմերին տվել է համապատասխան հանձնարարականներ և ցուցումներ։ Յուրաքանչյուր զորակոչից առաջ տաղանդավոր նորակոչիկների շրջանում տեղի է ունենում մրցույթ, որից հետո լավագույններն ուղևորվում են հայկական բանակի բեմական առաջնագիրց։ Այս ծմերային զորակոչը ևս բացառություն չէր, Զինուժ Մեդիայի մեր գործընկերները հետևել են տաղանդավոր երիտասարդների զորակոչին։ Անհանգստություն պարզապես մի քիչ կա, բայց ամեն դեպքում արդեն սովոր եմ, դիկեկնությունների մեջով անցել եմ ու արդեն սովորական բան է դառել։ 18-ամյա Դավիթ Պետրոսյանն է մասնագիտությամբ երաժիշտ, իրեն փողային գործիքների վարպետ չի համարում, բայց վստահ է սաքսոֆոն լավ է նվագում։ Սիրելի գործիքը ձեռքին եկել է ուժերը փորձելու զինված ուժերի ռազմանվագախմբում անցկացվող մրցույթին։ Նվագում է ջազային գործեր, նաև իր ստեղծագործությունները։ Համոզված է տարիների ընթացքում ձեռք բերած երաժշտական կայուն գիտելիքների շնորհիվ կկարողանա հաղթահարել այս վճռով որոշքուն ու ծառայության անցնել նվագախմբում։ Ներկապային սովորում եմ կոնսերվատորիայում, առաջի կուրս էս տարի եմ ընդունվել։ 9 տարի է մոտ նվագում եմ այս գործիքը, ավելի շատ սիրում եմ նվագել, քան լսել, որտեւ սիրում եմ իմ երաժշտությունը նվագել, որ մարդիկ լսեն։ Իր սանին սատարելու է եկել երաժշտության այբու Բենե Դավիթին ուսուցանած առաջին ուսուցիչը, որը նույնպես կասկած ունի նրա կարողությունների հարցում։ Դավիթը արդեն մեծ փորձ ունի, նա նվագում եւ նվագել է շատ բազմաթիվ համերգների, շատ հայտնի ջազային երաժիշտների հետ, միևնույն բեմում հանդես է եկել շատ անվանի երաժիշտների հետ, բարձր գնահատականների արժանացել։ Մրցույթի մասնակիցները վերջին փորձերն են անում քննությունից առաջ, ճանում հնարավորինս լավ ներկայանալ հանձնաժողովի անդամներին։ Մրցույթի անցողիկ շեմը 70 միավորն է, բայց զինված ուժերի գլխավոր շտաբի նվագախմբում պարտադիր զինվորական ծառայության անցնելու համար զորակոչիկը պետք է հաղթահարի նվազագույնը 85-ի շեմը։ Հանձնաժողովի նախագահ գլխավոր զինվորական դիրիժորի խոսքով այս տարի երաժշտական գործիքների մասով որոշակի փոփոխություններ են տեղի ունեցել։ Պետք է նշեմ, որ այս տարի քիչ գործիքներ ենք ներգրավել լուսումների, որովհետև պահանջարկն է փոքր։ Պահանջարկը ունենք ուրեմն փայտապողայիններից կլարնետները, ունենք սաքսոֆոնների, ունենք շեփորների, գալարափողի և հարվածային գործիքների։ Մրցույթին առաջինը ներկայանում են փայտեփողային գործիքներին տիրապետող զինակոչիկները։ Դավիթն արդեն 13 տարի է ինչ կլարնետ է նվագում, սովորում է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում։ Ասում է, որ մրցույթին մասնակցելու համար նախքան քննությունը չի պարապել, բայց հանձնաժողովին ներկայացավ փայլուն ելույթով և 100 հնարավոր միավորից վաստակեց 92։ Զուտ եկել եմ փորձի համար, բայց ասեմ, չէ, գիտեի, դաժե 70-ի չեմ հասնի, բայց դե սա սովորելս է, էլի որ 13 տարվա երաժիշտ եմ, տենց թեորիան լավ գիտեմ։ Դավիթ Գրեյանը մասնագիտական այս զորակոչի մասնակցում է արդեն երկրորդ անգամ։ Առաջինում նույնպես հաղթահարել էր անցողիկ շեմը, բայց առողջական խնդրի պատճառով ծառայությունը հետաձգվել էր։ Հիմա բանակի համար այս դժվարին շրջանում անտեսելով առողջական խնդիրները որոշել է զորակոչվել ու բանակի վերակազմավորման գործում իր համեստ ներդրումն ունենալ, նաև զինվորական նվագախմբում զարգացնել իր երաժշտական հմտությունները։ Երկու տարվա ընթացքում, որ ծառայելու եմ, փորձելու եմ ամեն երաժշտից գիտելիքներ քաղել, որ իմ ուսման մեջ ինձ օգուտ բերի։ Լինում է 400 հստակ, լինում է 300 հստակ։ Հերթը սաքսոֆոնահարներինն է, մյուս Դավիթը նույնպես կարողանում է ճիշտ պատասխանել հանձնաժողովի անդամների հարցերին, կատարել պահանջված ստեղծագործություններն ու հաղթահարել անցողիկ շեմը։ Դավիթի խոսքով էական չէ, թե որտեղ և ինչպես հայրենիքի հանդեպ իր պարտքը կկատարի, կարևորն այն է, որ արդեն զինվոր է։ Հայկական բանակի զինվորները շատ հպարտ և շատ կարևոր գործ է։ Զորակոչիկների մի խումբ էլ մասնակցեց Սարդարապատ զինվորական պարի համույթում ծառայության անցնելու համար անցկացվող քննությանը։ Տղաների պարային հմտությունները գնահատեցին զինվորական ու քաղաքացիական լավագույն պարուսույցները։ Նորերի խոսքով վատ ելույթ չունեցավ, չնայած ինքն ավելին էր ակնկալում։ Բալետի պարող է, Ռուսաստանից է վերադարձել, որ անցնի ծառայության։ Թողակապ չէր, բայց որ հաշվի առնենք, այդքան չեմ պարապել, մի օր եմ, երեք եմ մտիկի շտենց այն վրա աշխատել ու այսօր եկել եմ մասնակցելու։ Ցանկություն կա, որ համպարով զբաղվեի, համեծառայի հայոց բանակում։
Լևոնն էլ երկար տարիներ պարել է սարդարապատ համույթում, մի շարք բեմերում բարձր է պահել Հայաստանի պատիվը։ Հիմա էլ մրցույթին է մասնակցում, որ արդեն որպես զինվոր իր նպաստը բերի մեր բանակի կայացման գործին։ Կփորձենք պարով ամբողջ աշխարհին ցույց տալ հայ զինվորի ուժը ոչ միայն, այսինքն ռազմական գործերում եւ բանակին վերաբերյալ այլ գործերում, այլ պարով, հա, մեր արվեստով, մեր հայկական մշակույթով, ինչու՞ չէ նաեւ արդեն մեր սարդարապատ պարային համույթի ռազմապարերով։ Անցողիկ շեմը, որը դարձյալ 70-միավորն էր, հաղթահարեցին 5 մասնակիցներ։ Պարողին նայում ենք ընդհանրապես իր հնարավորությունների սահմանից վեր։ Եթե կարողանում է ինչ-որ բան անել, նա պետք է 100% անոցնի։ Եվ դասական պար, եւ ժողովրդական պար, եւ ռիթմիկա, եւ աշխարհի ժողովրդների պարեր, ամեն ինչ ստուգել ենք։ Ըստ Սարդարապատ համույթի ղեկավարի, հետ պատերազմի շրջանում թիմ ներգրաված նոր զինվորների հետ էլ ավելի մեծ ջանքեր են գործադրելու, որպեսզի բարձր պահեն հայկական բանակի անունը միջազգային հարթակներում, ամուր թիկունք դառնալով առաջնագծում կանգնած մեր զինվորներին ու սպաներին։ Լաուրա Մամյան, Աշակ Խաչատուրյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ։ Թալինի ոստիկանները բացահայտել են գողության նոր դեպք, հանցագործի գողոնը հյուսիս հարավ ավտոճանապարհի ավազն է եղել։ Ոստիկանների անդրադարձը։ Թալինի բաժնի համայնքային ոստիկանները մարտի 1-ին գողության կասկածանքով բաժին բերման ենթարկեցին Մաստարագյուղում բնակվող 37-ամյա մի տղամարդու։ Ստացված տեղեկությունների համաձայն բերման ենթարկվածը Մաստարագյուղի վարչական տարածքում պահեստավորված ավազից մի քանի խորանարդ մետր գողացել էր։ Պարզվեց, որ ավազը նախատեսված է հյուսիս-հարավ ճանապարհի շինարարության համար։ Գողոնը տամ բակ էր տարել համագյուղացու խոշոր բեռնատարով։ Այլ հանգամանքներ քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Համապարփակ քննարկումներից եւ բանակցություններից հետո Հանրային հեռուստաընկերությունը հայտարարել է, որ Հայաստանն այս տարի եւս չի մասնակցի Եվրատեսիլ երկի միջազգային մրցույթին։ Տեղի ունեցած իրադարձությունները, ժամանակի սղությունը եւ այլ օբյեկտիվ հանգամանքներ անհամատեղելի են երկի մրցույթում Հայաստանի պատշաճ ներկայացման հետ, ասված է առաջին ալիքի հայտարարության մեջ։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը հանդիպում է ունեցել Արցախի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության աշխատակիցների հետ նախարար Հայկ Խանումյանի գլխավորությամբ։ Քննարկվել են 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի Հանրապետության դեմ Ադրբեջանի ագրեսիայից հետո երկրում ստեղծված սոցիալ-տնտեսական վիճակը, դրա հաղթահարման ուղիները և նախարարության դերը ծառացած խնդիրները լուծելու գործում։ Նախարար Հարությունյանը նաև անդրադարձել է քաղաքական իրավիճակին, ընդգծելով, որ Արցախի Հանրապետության արտաքին քաղաքական օրակարգը խաղաղությունն է և երկրի անկախության միջազգային ճանաչումը։ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահները ոչ միայն սահմանների պահպանությամբ ու ականաձերծմամբ են զբաղված, այլև յուրաքանչյուր դիտակետում շուրջօրյա թեժգծի հեռախոսահամարով պատասխանում են տեղացիների զանգերին և փորձում օգտակար լինել տարբեր հարցերում։ Զինծառայողներն աջակցություն են ցուցաբերում նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության մասնակից անհայտ կորածների մասին տեղեկություններ հավաքելու հարցում։ Մինչ օրս թեժգծի զանգերի միջոցով խաղաղապահներին դիմել են ավելի քան 2500 տեղաբնակ։ Ավիաաղետից զոհված թուրք գեներալ Օսման Էրբաշը ներգրավված է եղել Արցախի դեմ պատերազմում։ Գեներալը ևս 10 թուրք զինծառայողի հետ զոհվել է Թուրքիայի արևելյան շրջանում տեղի ունեցած ավիաաղետի ժամանակ։ Հատկանշական է, որ Էրբաշի զինվորական գործունեության մեջ հայկական հետք նույնպես կա, գրում է Էրմենի Հաբերը։ Նշվում է, որ թուրք գեներալը ռազմական մարտավարական գիտելիքներով օգնել է Ադրբեջանին Արցախյան 3-րդ պատերազմում հաջողության հասնելու համար, հիմնականում կառավարելով Բայրաքթար տեսակի զինամթերքը։ Թողարկման այս հատվածում համավարակի մասին. Հայաստանում այսօր հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 442 նոր դեպք, 378 քաղաքացի առողջացել է, վարակման 7 դեպքերն էլ ավարտվել են մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 5249 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 744863 թեստավորում։
Կառավարության նիստի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ կորոնավիրուսով վարակվածների թվի աճը անհանգստացնող է։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը ներկայացրեց վիճակագրությունն ու շեշտեց, որ պետք է վերադառնալ դիմակների եւ այլ կանխարգելիչ միջոցների խիստ պահպանմանը։ Երեկվա դրությամբ 2922 հետազոտությունից մենք ունենք 491 դրական դեպք, ինչը ուրեմն հետազոտվածների 16%-ն է։ Եթե մենք հունվար, փետրվար ամսի սկզբին ունեինք թեստավորվածների մեջ 5-7% դրական դեպքեր, ապա ինչպես տեսնում ենք, մենք արդեն մինչև 16 և հաջորդ շաբաթ մեր կանխատեսումներով այս թիվը կավելանա։ Վարչապետը հետաքրքրվեց, թե ինչ փուլում է գտնվում պատվաստանյութերի հետ կապված գործընթացը։ Անահիտ Ավանեսյանը նշեց, որ պատվաստանյութերի ձերբերման աշխատանքներն ընթանում են որոշակի դանդաղեցմամբ, սակայն առաջին խմբականակի ներկրումը նախատեսվում է մոտ ժամկետներում։ Ռուսական կողմի հետ էլ բանակցությունները ավարտված են առաջին խմբականակի հետ կապված, պայմանագիրը կնքման փուլում է, ակնկալում ենք առաջի ամսվա մեջ նաև այս խմբականակի ներկրումը։ Կառավարությունը հաստատեց կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման միջոցառումներից երկուսում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին նախագծերը։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը նշեց, որ շուրջ 800 տնտեսվարող 9 միլիարդի չափով վարկ է ստացել, սակայն վարկային պայմաններն առավել ճկուն դարձնելու կարիք կա։ Տնտեսվարողների մեծ մասը չեր օգտվել արտոնյալ ժամկետից, բայց հիմա տնտեսական ճգնաժամի երկարացմանը զուգընթաց այդ կարիքը առաջացել է, որևէ ազդեցություն բյուջեի վրա չունի, բայց էապես թեթևացնում է վարկավորման պայմանները, վարկի պայմանները և թույլ է տալիս, որպեսզի մեր գործընկերները ունենան ավելի անկաշկանդ աշխատելու հնարավորություն։ Կառավարությունը մեկ այլ նախագծով Տավուշի մարզին կհատկացնի ավելի քան 200 միլիոն դրամ։ Մինչև տարվա վերջ ավարտին կհասցվեն Չինարի, Ներքին Կարմիր աղբյուր, Այգեպար սահմանամերձ գյուղերում շինարարական աշխատանքները։ Ինչ վերաբերում է Սյունիքի մարզի Շուրնուխ գյուղին, ապա ճանապարհի նախագծման աշխատանքներն արդեն ավարտված են, իսկ բնակելի տների նախագծերն էլ կավարտվեն մինչև մարտի վերջ։ Արցախում մեկ օրվա ընթացքում կատարվել է 48 թեստավորում, գրանցվել է կորոնավարակով վարակման 4 նոր դեպք։ Այս պահին այստեղ ստացիոնար բուժում է ստանում 5 վարակակիր։ 2021 թվականին Արցախում կորոնավիրուսի լաբորատոր հայտնաբերման նպատակով իրականացվել է 3403 քաղաքացու հետազոտություն, որից միայն 511-ի մոտ է արձանագրվել թեստի դրական պատասխան։ Արցախի հանրապետությունում համավարակի տարածումից մինչ օրս ընդհանուր առմամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2395 դեպք, կատարվել է 20581 թեստավորում։ Իսկ Արևան Վրաստանում կորոնատվյալներն այսպիսին են, այստեղ արձանագրվել է վարակման 390 նոր դեպք, վերջին 24 ժամում Վրաստանում կորոնավիրուսը չհաղթահարելու հետևանքով մահացել է եւս 10 մարդ, ապաքինվել է 172 պացիենտ, վրացական կարանտինային գոտում է գտնվում 300 քաղաքացի։ Եվ վերջում եղանակի մասին, մարտի 6-ին 7-ի գիշերը եւ 9-ից 10-ը հանրապետությունում սպասվում է առանց տեղումների եղանակ, մարտի 7-ի երեկոյան ժամերին եւ 8-ից 3-ը սպասվում են տեղումներ։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, բարի գիշեր։